Հակառակորդը շարունակում է բացի ապստպանական բնագցերից ծիրախավորել նաև խաղաղ բնակավայրերն ու խաղաղացիական յենթակառուցվածքները։ Տեշնամական ուժերը գիրառել են նաև Ժնևյան կոնվենցիաներով արգելված եւ քիմիական զենքի տարեր՝ սպիտակ ֆոսֆոր, պարունակող դինատեսակ, սպիտակ ֆոսֆորը չափազանց թունավոր նյութ է, որն ունի մի քանի տհաճ առանձնահատկություններ, իսկ ինչպես պաշտպանվել եւ առաջնային բուժօգնություն ցույց տալ վիրավորումներ ստացողներին եւ այսպես։ Առաջինը պետք է հնարավորինս պաշտպանել ծածմաշկը ֆոսֆորային կրակի հետևանքով առաջացած այրվածքներ ստանալուց։ Դրանք շատ երկար չեն բժվում եւ ուժեղ ցավ են պատճառում։ Պարտադիր պետք է պաշտպանեք շնչարական օրգանները։ Երկրորդ՝ պարտադիր պետք է պաշտպանեք շնչարական օրգանները։ Ֆոսֆորի այրման ժաման ժամանակ անջատվում է այնպիսի թունավոր գազ, որ ածխաթթուք գազը կարելի է համարել անվտանգ բան։ Այդ թունավոր գազից շղարշային վիրակապը կպաշտմանի 10-ից 15% շնչառական դիմակը 50% ճիշտ ֆիլտրով հակագազը Կամ սովորական համստերը 90%-ով։ Երորդ՝ պարտադիր պետք է պաշտպանել տեսողական օրգանները դրանց վրա ազդեցությունը կարող է լինել ճակատագրական եւ հաստնելիա կատարկորության դրա համար ሄմետիկ ակնոցները հարմար են, բայց պետք է նկատի ունենալ, որ բարձր ջերմաստիճանում պլաստմասն արագ հալվում է եւ ոսքի ապակե ոսպնյակներով հակագազն ավելի լավ է իսկ кауչուկի ռետինը ավելի երկար կդիմανα քան պլաստիկը։ Չորրորդ՝ եթե հայտնվել է քարվացի գոտում, պատսպարվե կոնպոզիցիան ու որն արinputValue քիչ հավանականություն ունի բետոնը եւ քարե կոնստրուկցիաների առանջ շինարարության մեջ փակյա եւ այլ դյուրավար նյութերի օգտագործման չթակնվել նկուղներում քանի որ հրդեհը կարող է արկելափակել յելքը եւ ստորին տեղանքում բավականաչափ թունավոր նյութեր կտակվելով դուք ռազապես շնչահեղձ կլինեք ստորգետնյա ապաստարան մտնել միայն այն դեպքում երբ որ մուտք ունի դեպի այլ բաց տարածք տանող յելք 5-րդ հարվածից անմիջապես հերացեիք հարվածային գոտուց անմիջապես 6-րդ շմոտենակ էպիկենճոնին չնայեք պայթյունին ոսֆորի արման ջերմաստիճանը երմ 1200 աստիճան է այն ակնթարթային հալեցնում է ամեն ինչ ինչ կա ձեր վրա ներառյալ մաշկը իսկ անմիջական էպիկենճոնում նաև ողջ մարմինը 7-րդ հերը մնացեք ռազմավարական օբյեկտներից եւ մարտա շատ վայրերից հարվածի ամենահավանական տեղանքից 8-րդ հարվածի պայթյունից առաջացած թունավոր գազերն արագ տարածում են օդում մեծ տարածության վրա ինչեվ ապաստարան կամ տարհանման վայր հասնելը պետք է պաշմանել շնչառական օրգաններն ամբողջ ճանապարին եւ ունենալ փոխարինելի շատ ֆիլտրեր հակագազի համար Եթե հակագազ կամ այլ ապահպանիչ միջոցներ չկան, ունեցեք մաքուր սառը ջուր եւ կտորեղեն աճկերը քիթե եւ վերանը խոնավ լաթերով փակելու եւ պաշմանելու համար։ Եթե չկա ջուր եւ լրացուցիչ կտորեղեն, հանեք ովորևէ հագուստեղեն ձեր վրայից, միզեք վրան եւ դրանով փակեք տեսողական եւ շնչարական օրգանները։ Ոչ մի դեպքում չշփվել պղնձի սուլֆատի եւ կալցիումի կարբոնատի, կավիճի, կրի, գրախարի, մարմարի եւ այլնի հետ, այս նյութերի փոխազդեցությունը սպիտակ որը հետ առաջացնելու է կրկնակի թթվային այրվածքներ։ 10-րդ սպիտակ ֆոսֆորը մարմնի որևէ հատվացի վրանքնելուց հետո խոճապիչ մատնվել ու зерքով արագարակ չշփել, որբիսի ավելի մեծ մակերեսի վրա չտարածվի։ Այն շփումից չի հանգելու, միայն ավելի է տարածվելու, եթե зерքի տակ սառը ջուր կամ միայն սառը ջուր լցնել վրան, բայց այնպես, որ մարմնի այլ մասերով չհոսի այդ ջուրը, քանի որ այն նույնպես կարող է տարածվել։ Մակրվում է ամբողջական, երբ մեծ քանակությամբ ջուր է kum hordum! Ֆոսֆորային այրվածքները սովորաբար խորն են, քանի որ երբ այն մաշկի վրա է ཐաբվում, ֆոսֆորը շառնակում է այրվել ֆոսֆորի այրվածքերից, սխտորի հոտ է գալիս մթության մեջ, լույս է տալիս եւ անկամ այրվածքի կեղեվային մասը հեռացնելուց հետո շառնակում է ծխալ։ Սպիտակ ֆոսֆորը թունավոր է, այն ներծծվում է արյան մեջ, առաջացնելով նյարդային, سرطانային համակարգի լարթի եւ երիկամների լուրջ խանգարումներ։ Ֆոսֆորը մարում է սառը ջուր լցնելուց եւ թած վիրակապ կիրառելով։ Քիմիական ճանապարհով ֆոսֆորը քեզոկա ծվում է 5%-անոց կալիումի պերմագամտով 3%-անոց ջրածնի պերօքսիդով սոդայի հագեցած լուծույթում ֆոսֆորային արվածքների դեպքում առաջին բողոքության համար անրաժեշտ Մարմնի ayrված կստացած մակերևույթն անհապաղ ընկնել սառը ջրում կամ բորոքել սառը ջրի մեջ քանակությամբ ayrված մակերեսը ֆոսֆորի կտորներից մաքրել ինցետներով թունավոր արման արտադրանքները հերացնելու նպատակով օգտագործում են երկթթվածնային սոդայի 5% լուծույթով թրջոցներ 3% ջրածնի պերօքսիդի լուծույթով առանց լվացում ֆոսֆորը օքսիդացնելու համար ոչ է ֆոսֆորական անհիդրիդի վերածվելը մարմնի այն հատվածները որտեղ ողը մնալ սպիտակ ֆոսֆոր պետք է անընդհատ խոնավ պահել, քանի որ այս նյութը կարող է նորից բրնկվել մտնոլորտային թթվածնի հետ շփվելիս։ Կարևոր է մարմնի վնասված բոլոր հատվածների իմանրակրկիտ բուժումը, քանի որ մաշկի վրա մնացած ֆոսֆորը կարող է առաջացնել համակարգային թունավորումներ։ Բացառեք քսուկային վիրակապերի ቂրառումը, որոնք կարող են ուժեղացնել ֆոսֆորի ֆիքսացիան եւ ներծծումը մարմնի կողմից։ Աճկերը քիթը bėրանը լվանալ, կերակրի աղի սոդայի 2% անոց լուծույթով օճկերը ցավի դեպքում աճկերի մեջ կաթացնել դիคารինի 5% լուծույթից 2-ից 3 կաթիլ ներարկել ցավազրկողներ եթե հակացուցումներ չկան անհրաժեշտ է հնարավորինս շուտ ցուցաբերել առաջին բուժօգնություն եւ հոսպիտալացնել դժացներին